Հայ-ֆանատը ներկայացնում է. Sonntagsick ist im Jahr Tassarak der Prozer, wo der Rahmen mehr gehen und sitzen, wo es am unseren Menken ganz der Ura, und dann in der Enwach, die meisten der Hecken und hat den Zwach, den schon Menk schon eng, immer hier an Kunen, wie kein Band, wo Buchfeller kam, ein Schieb hochfeld, und schieb war am Exarman und Menk immer hätte ich so oder kann banner, Enwach war Fantastikaner, der Niederkanner, Enwach Menschen gedenkt, der Internet der Inch, er ist immer gelagert, Uran, ihr ans Gericht, na, sag online, und das sie wach, sag mal, erzählen, hat der Krass, die Gemisch, kann man da Krass, die Gitarre, Enwach, der Hecke ist der Carmen, ein fucking Hohn, Ima utut 00 akam el iPhone Bluetooth-ով են ուղարկում ima շպարգալ կեկը Իս մենք են վաղ տանջվում ենք են թղթերի ձերը Սաղ հարուստ են, սաղ ունեն Են վաղ տել հարուստ էլ կայն, պես դե իրանք շուն են Ինչ ունեն հիմիկվա հարուստն ողները Սկսենք մաշնեքից են վաղ տապատավածները Պատալոգ սև երմեք կամ էլ 07 Իսկ հիմա X5, X6, Q7 Դպրոցի դեմը պրոպկա, լիքը մաշնա Ոնց ու դպրոցը կլուբա մեջ դեր պարտիա Ինչ ու են աղջկեք են վաղթվակ գուրքերը Լեոնարդ ու Ձիկաբրոն, Backstreet Boys-ի տղեքը Իրանք հիմա չկան, իրանց փոխարինել են Իրանց տեղը հիմա Justin Bieber-ն ու Արամեն են Էլ վաղթասից փախնում ենք, մենք ֆուտբոլ ենք խաղում Հիմա էլ են խաղում, բայց դու մենակ Վիվարոններում մի ֆուր երեխեք Դու մեր Բարսելոնայի վրա դնում են Այլանդակ սապտիկ Այլանդակ խառը վախտերը հիմա Բայց մի բանը միշտ մնում անփոփոխ Էդի սերնա Սերը միշտ եղել է ու կա ու քանի սերը կա Ուրեմն սերը ունդը շարնակվում է Հանկարծ բաց թողեք ձեր վանկությունը Առաջի ուրախությունն ու երջանկությունը Որտև եկել է առաջին սիրո ժամանակը Սիրո հասունացման շրջան